Listen. Որացնեին փաստից։ Մի վախ մեծ ներ, ես մեկ ասեցի։ Հիմա Երևան քաղաքի թանգարանի մոտ է այդ մեծը դրած։ Որդին ասում է Երևանի անվամբ քաղաքը կառուցեցի զորության եւ այլն եւ այլն 786-ից 765 թիվ Քրիստոսից առաջ Արգուստին օրելա Արգուստին Արամ Մանեկյանի արձանը ու Հանրապետության հրապարակ մետրոյի կայանը։ Ստեղեր սենց արդեն բամբակ են շարկում, ոնց էինք փոքր վախցիրում ու չենք կարում ճարեինք։ Ընդեղել Հանրապետության հրապարակ։ Մնացին։ Այս փողոցը ոնց է կոչվում, մեկակի դայերի Հելի Կադամյանա, թե ինչով ուրիշ անուն ունի։ Ես էլ Աշնան Անոնս, այսենց Աշուն են խոստանում, այսենց սիրուն ասկա սերմերը։ Հետաքիր է, բայց Հացենիի նման են սերմերը, ծառը հաստատ Հացենի չի։ Չէ, հերվից էին Հացենիան նման, մոտիկից երևաց, որ նման չեն։ Այսենց ընդհանուր տեսարան բուլվարի վրա, սենց նստարաններով, ժողովրդով, շատ Երևաններով, այսքան նստարան կա այս աղջիկը, այդտեղ գերադասը։ Ինչ է, սուրբ չեն տարվել, գնանք իմանանք։ Չէ, սուրբ չերը չհավանեցի։ Այսինքն արդեն ինձ թվում է գիտեք ինձ, ես չի գոհացնել սուրճով։ Ես կինոյի տան գլխի շենք, նա ու մի հատ էլ կողքն է, երկու շենք են ուտեղ կառուցել։ Ստեղ սենց երիտասարդներին Հնդկաստանից, չգիտեմ, անցոր։ Ու հրապարակը, այս սարերն են լինում։ Արևի էլ զրույցի մեջ, աղջիկների մազերը, ու գնանք, ժամանակս սպառվեց, Անայդայի հետ պիտի հանդիպենք, ընդհանուր մի հատ հրապարակ ստեղից ցույց տամ, այս տխուր շենքը, հա, Դյուզան Դանտոն Քոչինյան,
Ընտրիցնա, Ուղանջան փողոցնա, անդեղ էլ բուլվարը։ Հետ գնամ մեքենայի մոտ, ճանապարհին բան լինի, կնկարեմ, չէ, չէ։ Ես էլ նայեք ինչ, Ույուտնևի փողոցը։ Եկեք ես փողոցով գնամ, էլի։ Հա, էլի Մելիք Ադամյանա կոչվում։ Լավ փողոցը։ Մեքենաները, հետևները լավ հարմարացրել են ծառերին, չէ՞։ Ծառ մեքենա, ծառ մեքենա։ Ֆինանսների նախարարություն։ Մելիք Ադամյանը վաճի նաև շենքերը։ Հիշում եք ես հանրամասնությունից եմ տվել քաղաքի տարբեր տեղերից հավաքած ներել են ստեղ։ Այս մեկը չէ, այս մոգանել եմ նոր։ Հետաքրի այսօր հնարում սենց բաներ գրելը, նկարիչներին պատվիրում են, աշխատավարձեն տալի։ Ու սենց գնանք եկեք, շատ-շատ են, չէ, մեքենաները։ Հա, ստեղ էլ շատ-շատ մոտոցիկլետներ են, գնացքի է, ինչ է դա կապված։ Ըս ինչ, հա, վաճառում են հայերը, որտեղ համար չկա ոչ մեկի վրա։ Ինչ է գրած, Պիաջո։ Ես խանութ հա, հա, ինչական են ես։ Իտալական։ Իտալական։ Սնակարծում։ Ալո։ Հա, բացվել։ Ներսել ռեմոնտային աշխատանքներ են։ Այս հետ Ռոյալ Կլասիկն է։ Ստեղ պետի որ ցուցահանդես էլ մեր միատ։ Անհետա եղբայր են, որ ասեց, իրա ուսանողն է։ Ես չէ, ես ծուցանդեսը չի երկե։ Ես հայալ կլասիկի ձևավորում է։ Հանդես։ Հանդես ես։ Գիտեմ ծուցանդես է։ Չէ, ես բանա, տունա։ Տունա։ Հանդես։ Հայ։ Կներեք։ Բա ծուցանդեսը որ դեղ տրեք։ Կողքը, հա։ Հա։ Տունա, հա։ Հաստորեն։ Որ հարցնեի ու տուննակ ասեին նկարել չի կարելի հոպար բան։ Համար հա, ստեղ ացուցանդեսը Արմինե Աղայանց, իմ հոգու երկապնակը։ Հիմատ Արմինե Աղայանցի հոգու երկապնակը
հետևն այն կարոզես։ Ես երևի ինքնաչ է։ Այս մեկ է հետոքիր եմ նարվում։ Ես չեմ ծովնակարում սնցա։ Չէ արմին արմին, բայն վարձս, շատ ավեսա, ես են նկարից մտացեցի, կարող այլ անեք նկարել։ Ես չէ մանուս, նման է։ Շատ լավ է։ Դուք նկարչու եք ենց մնատ, թե ինչ որ ուրիշ։ Դիզայներ, դիզայներ Արմին է, իսկ աշխատում եք հիմա ինչ-որ մի տեղ մշտական, թե չէ։ Չէ, անհատ որպես ես։ Իսկ կա ինչ-որ միտք Երևանից գնալ ավելի հետաքրքիր տեղ ապրել։ Չէ։ Չէ, լուրջ։ Սիրում եք քաղաքը։ Շնորհակալություն շատ, հիմա ես կասեմ ինչ, հետենց Արմին է, երկե ես ներեղություն խնդրեցի, որ առանց ներկայանալու հետենց անսպասելի, բայց բարե համբուր աղջուկեր չունեղացով, բայց նեղանալու բաներ եմ անում է, լիչ է, Դավիթը դիտողություն ամեջ տանում ասմ Նայաս մարդ, կարվա մեկ-մեկ կարելի է, այս կյանքում մի բան կարաս մստատ ասես, հետանք նույն տեղա է, սրճարան արդենցից եմ տվել, դե սատվածը վերջացնենք, հայր, սանիտեկը գործ անում, ուրա, ես ես ասեմ զարմանալի բան այդ, Սիցահանդեսը նկարները չտիտեմ, լավ աղատա, ես հետքան չեմ ասկանում, բայց որ տրամադրություն է փոխում, դեպ
ուղակի ինչ-որ մի տեսակ լավ է, էլի, որ տան մարդիկ գեղեցիկ բաներ են անում, շատ լավ է. Անիվոր չեմ հասկանում, եկեք սենց ասել, տան մարդիկ, որոնք աշխատում են գեղեցիկ բաներ անել. Անգամ էլ կմտնենք Թամանյանի թանգարանը.